Քաղաքական դաշտն այնքան սնանկ է եւ այնքան օրակարգչունի, որ հիմա էլ մեծ թափով քննարկում են, թե ինչու Բաղրամյան 26-ը պետք է լինի վարչապետի նստավայր։ Ինչ տարբերություն որտեղ կլինի այդ նստավայրը։ Ենթադրենք, այն գտնվում է ձեր բակում կամ հարևանի տան կողքին։ Ինչ է փոխվելու։ Շենքը ոչինչ չի որոշում։ Իրատեսական քաղաքական օրակարգ է պետք ձևավորել, որ ժողովրդի ծանր վիճակը բարելավի։ Ընդ որում, այդ քաղաքական օրակարգն ընդդիմության համար իշխանություն չէ, որ պետք է ձևավորի։ Իշխանությանը ընդդիմության նման իներտ ու երկրորդական հարցեր քննարկող կերպարներն ավելի քան ձեռնատու է։ Իրենք հանգիստ իրենց գործն են անում ու իրենց օրակարգն են ձևավորում։ Հայաստանը եւ Դանիան փաստաթուղթ են ստորագրել, ըստ որի վիզա ստանալը պետք է դյուրացվի։ Սա Հայաստան-Եվրոպական միության փոխհարաբերությունների լվացման եւս մեկ ազդակ կարելի է համարել։ Եվ քաղաքականությունն աստիճանաբար ամրապնդվում է։ Մենք չենք կարող դեմ արշանել որևէ քաղաքական միավորի դեմ։ Իսկ նման կշռադատված քաղաքականությունը բերելու է ցանկալի հետևանքներ։ Եթե հիշենք 2015 թվականը, ապա կհիշենք ծիծառնակաբերդուշը համալիրում իրար կողքի նստած Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին և Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդին։ 2015-ին Ֆրանսիա-Ռուսաստանի Դաշնության հարաբերությունները լարված էին, բայց մենք կարողացանք դեկուզայտվել, բայց կամուրջ հանդիսանալ և այդ պրակտիկան պետք է ամրապնդվի։ Ռուսաստանի Դաշնություն-Միացյալ Թագավորություն հարաբերությունները լարվում են։ Միացյալ Թագավորությունը մեղադրում է Ռուսաստանի Դաշնության գնդապետ Սերգեյ Սկրիպալի և դստեր թունավորման մեջ։ Սկրիպալին ռուսական գլխավոր հետախուզության վարչության նախկին գնդապետն է, ում Ռուսաստանի Դաշնությունը մեղադրել է լրտեսության մեջ։ Այս ամենի հետևանքով չեղարկվել է Ռուսաստանի Դաշնության արտակարգ գործերի նախարարի այցը Միացյալ Թագավորություն։ Թերեզա Մեյը կոշտ հայտարարությամբ է հանդես եկել։ Միացյալ Թագավորությունը հայտարարել է, որ դադարեցնում է Ռուսաստանի հետ երկկողմ շփումը։ Այս հարցը կարող է լուրջ հետևանքներ ունենալ երկկողմ հարաբերությունների համար։ Առանց այն է դժվար իրավիճակում գտնվող միջազգային արենան ցնցվում է նորովի։ Արշավը սկսել Տիգրան Նալչյանյանի հեղինակած Արտնացիր ֆիլմի դեմ։ Քաղաքում հայտնվել են պոստերներ, որոնք կոչ են անում, որպեսզի հանդիսատեսները չդիտեն ֆիլմը։ Սպասենք հետագա ընթացքին։ Սոցցանցերում շատ օգտատերեր այս ակցիայից հետո նշեցին, որ ավելի հետաքրքրությամբ կնայեն ֆիլմը։ Ստացվում է, որ չարագործների քայլը հակառակ էֆեկտ է ունենում։